ինչու՞ ենք ելնել, մենք հիմա գտնվում ենք Էկվադորում։ Ուրեմն 9 ամիս հետո բանան սկսում է բերք տալ։ Հավ շնուկն է, շատ ծանր չէ։ Մինիմալ աշխատավարձ ընկերներ ուշադրություն $385 է։ Ողջույն ընկերներ, ձեզ հետ Վահրամ Միրաքյանն է, եթերում Business Insight հաղորդումն է, այս անգամ աշխարհի ծայրից բարձրացնելու իմաստով, Հայաստանի տեսանկյունից աշխարհի ծայրից, մենք հիմա գտնվում ենք Էկվադորում, մոտավորապես 14,000 կիլոմետր Հայաստանից հեռու։ Ինչու ենք եկել Էկվադոր, քանի որ մեր գործունեությունը իմ ու իմ ընկերների գործունեությունը կապված է բանանի և տրոպիկական մրգերի հետ, ներկրումով ենք զբաղվում, դրա համար ժամանակ առ ժամանակ պետք է լինել այստեղ։ Հիմա մենք կպատմենք, թե ինչ քաղաքականություն Էկվադոր բանանի նկատմամբ և ոնց է արտադրվում այս ամենը, քանի որ Էկվադորը աշխարհում ամենամեծ բանանի արտահանողն է։ Բանան աճեցնողները բաժանվում են երկու մասն՝ աճեցնողներն ու վաճառողները։ Կան առանձին աճեցնողներ, գյուղացիներ կամ ֆերմերներ, ովքեր աճեցնում են, և կան առանձին մարդիկ, ովքեր վաճառում են։ Այդ շատ կարևոր բանը, որ Հայաստանում չկա ու մեզ համար դա հիմնականում խանգարում է։ Քանի որ տեսեք բանան աճեցնողը, իր համար դժվար է անգլերեն իմանալ, իր համար դժվար է գնալ էքսպոներին, իր համար դժվար է մարքեթինգով զբաղվել, ինքը գյուղացին է, զբաղվում է ֆերմերը, զբաղվում է աճեցմամբ։ Իսկ այն մարդը, ով զբաղվում է վաճառքով, արդեն ավելի հարմար է, արդեն ավելի հեշտ է, արդեն դիտի անգլերեն, կարող է մարքեթինգով զբաղվի, բրենդինգով զբաղվի եւ այլն եւ այլն։ Հիմա բանան աճեցնողների համար մինչև 100 հեկտար, եթե աճեցնում են, Էկվադորում սահմանված է ուշադրություն ընկերներ 0 դրամ հարկ։ Հարկ ընդհանրապես չկա, ազատված են հարկից 100 դրամ, 100 հեկտարից ավելի դեպքում հարկ աստիճանաբար ձևավորվում է, բայց մաքսիմում հարկը որ կա, դա 2% է։ Այսինքն ինչու գիտեմ, եթե ունեցավ 200 հեկտար, կարող ունենա 1.5%, եթե ունեցավ 500 հեկտար, կարող ունենա արդեն 2% եւ այլն, մաքսիմում 2% է։ Դրա համար Էկվադորում հսկայական ծավալ են հասել բանանի պլանտացիաները, դրա համար Էկվադորը առաջնորդ երկրներից մեկն է արտանող։ Երկրորդը կան էքսպորտյորներ, չէ՞ մարդիկ, ովքեր որ գնում են յուղացներից եւ տեսակավորում են, բրենդավորում են ու վաճառքով զբաղվում արտահանում տարբեր երկրներ։ Էքսպորտյորների մոտ արդեն հարկը մի քիչ ավելի շատ է, բայց 1% սահմաններում։ Պատկերացեք ընկերներ, 1% սահմաններում աճելու հետ կապված, վաճառքի ծավալների հետ կապված հարկը կարող մի քիչ ավելանա, բայց հիմնականում 1% սահմաններում է պատտվում։ Հենց այդ վաճառով էքսպորտ, նաև այդ վաճառով Էկվադորը աշխարհի առաջատար արտահանողներից է եւ ամբողջ աշխարհը գրավել իր բանանով, ոչ միայն բանանով, նա այլ մրգերով էլ առաջատար, կակաոյով, սուրճով, ծովային պրոդուկտներով եւ այլն, բայց բանանը համար մեկ տեղն է իր մոտ զբաղեցնում։ Մենք հիմա բան կանենք, մանրամասն կներկայացնենք բանանի քաղման պրոցեսը, թե ոնց են տեսակավորում, ոնց են ուղարկում, ոնց են աճեցնում եւ այլն եւ այլն։ Ինձ որ հետաքրքիր է լինում, մնացեք մեր հետ, թռանք։ Տեսեք ընկերներ, այս ծառերը, որի մոտ ես կանգնած եմ հիմա, տեսեք ինչքան մեծ են, բավական մեծ։ Այս ծառերը թփեր ավել ճիշտ իրենց ծառ չեն բանանի, արդեն 3 ամսե կան են, 3 ամսե կան։ Այստեղ ունենք մենք փոքր տարբերակներ սրանք, տեսնում եք, այս 1.5 ամսե կան, մետից 1.5 ամիս բանանը մոտավորապես իր մոտավորապես կոնկրետ տնկելուց հետո 9 ամիս հետո սկսում է բերք տալ։ Մենք հեսա այստեղ արդեն գործում ենք մեծ ծառերի հետ, ուրեմն միշտ այսպես է լինում։ Տնկում են, կողքից դուրս է գալիս մեծը, բերք է տալիս, միանգամից փոքրն է դուրս գալիս, այստեղ աղջիկ էլ այդպես մամա-պապա, մամա երեխա կամ այդպես կարելի ձևակերպել, չգիտեմ ոնց են իրանք ասում։ Ու 25 տարի միտեղից անցած աճում է բանը, 25 տարի։ Այս արդեն բերք տվող ծառն է, բերք տվածը կտրեն, կողքից փոքրը կա, չես տեսեք, այստեղ փոքրը կա, այս կողքից աճում, մինչև այստեղից բերքը տա կտրեն բրցին են փոքր դուրս կա։ Բանանը շատ կոմերցիոն տեսանկյունից հարմար է, ոչ թե մեր ծիրանն նման, որ տարվա մեջ գնա 20 օր է բերք տալիս ու այդ բերքը մնում է, չգիտեմ, 10 օր է կարող պահպանել, երկար չես կարող պահպանել, այսինքն կոմերցիոն տեսանկյունից մեր ծիրանը, ինչքան որ մենք սիրենք, բայց սարսափելի բարդ է, իսկ բանանը շատ հեշտ է կոմերցիոն տեսանկյունից, դրա համար ամբողջ աշխարհը գրավել է բանանը, ոչ թե ծիրանը։ Այնպես որ հետաքրքիր է մեր համար տնտեսության, յուղատնտեսության զարգացման համար պետք է կոմերցիոն տեսանկյունից հարմար մշակաբույսեր, այդ շատ կարևոր կետը, առանց դրա բարդ է առաջ գնալ, հատկապես մեր դեպքում, երբ որ ունենք փակ սահմաններ։ Այսքան այս պահի համար, գնանք շարունակություն տեսնենք ոնց են անում։
բանանի արտադրության մեջ շատ պլաստիկ է օգտագործվում, առաջին հայացքից շատ պլաստիկ է, ինչը կարա վատը պահություն թողու, բայց որ մենք այս պլաստիկը, որը հրվում է բանանի վրա, որպեսզի արևիջ արևիկները չվնասեն, ու նաև մեղուները չվնասեն կամ այլ միջատները, այս պլաստիկ քայքայվող պլաստիկ է, ինքը եթե բնության մեջ ունենա, որը ժամանակով քայքայվում է։ Իսկ այս մյուս պլաստիկը, որը օգտագործվում է նրա համար, որպեսզի բանանը քամուց, շարժվելից եւ այլն քերսած մեջ չլինեն, որպեսզի գեղեցիկ լինի բանանը, նույն Հայաստանում շատ ենք մենք սիրում գեղեցիկ բանանը, չէ՞, նորտավասեղան։ Հիմա այս պլաստիկը մի քանի անգամ շատ օգտագործվում, անդադար լվացնում, նորից օգտագործվում, լվացնում, նորից օգտագործվում։ Այս որ բազմակի օգտագործման, իսկ մնում է բանը, չէ՞, մնում է տերևների ճյուղերը, որը որ հեսա, տեսեք, ամբողջ դաշտը չէ տերևների ճյուղերը ասած։ Ինչու՞։ Իրենք որ կտրում են բանանը, ճյուղերն ու տերևը լցում են փողի վրա, կետում, որպեսզի մնա այնքան քայքայվի։ Մնում է քայքայվում, դառնում է հումուս եւ դառնում բնական պարտան։ Ճիշտ է, հարստական պարտան թե օգտագործում, բայց բնական պարտան թե երակայում այս բառակային էլ, այսինքն իրենք շատ են օգտագործում բնական պարտան, հենց իր ճյուղերը եւ տերևները տեսքով։ Ամեն ինչ սկսում է այստեղից, ընկերներ, հիմա իրենք սկսելու են կտրել բանանը ճարել։ Ոչ, Կողմն էս կոնստրուկցիայից եւ հրելով տանում են դեպի արտադրամաս։ Դեպի արտադրամաս սա գտնենք, տեսնենք արտադրամասը ինչ են անում, ավելի մանրամասը։ Առաջացած կարողա թվալ, թե այստեղ մարդկանց շահագործում են քիչ աշխատավարձերով եւ այլն, բայց մի հետաքրիր բան ասեմ։ Պետությունը սահմանել է Էկվադորը մինիմալ աշխատավարձ, մինիմալ աշխատավարձը ընդգրկելու ուշադրություն $355 է։ Այսինքն շատ ավելի բարձր, քան Հայաստանում մինիմալ աշխատավարձ, այդ մեկ։ Երկրորդը, բացի նրանից, որ վճարում են աշխատավարձ, պարտավոր են վճարել աշխատավարձ, նաեւ այստեղ օրենքով սահմանված է, որ պարտավոր են վճարել 13-րդ աշխատավարձը մեկ, թե տարին 2 անգամ կարծեմ, ինչ որ բանը կարող է մի քիչ սխալվում, բայց հիմնականում այդպես է, կարող տարին կարծեմ 2 անգամ պետք է հավելյալ մի ամսով աշխատավարձ տան։ Պլյուս դրա, այստեղ տարվա ավարտին շահույթի մոտ արդեն 15%-ը սեփականները պարտավոր է բաժանել աշխատակիցների միջև։ Արդյունքում ինչ է ստացվում, արդյունքը ստացվում այնպես, որ ընկերության այն մարդիկ, ովքեր աշխատում են, բոլոր աշխատակիցները իրենց զգում են ընկերության սեփականատեր։ Այսինքն այն մարդիկ, ովքեր այստեղ բավական ծանր աշխատանք են անում, որ բանանը վերին հասցնել այդ թվում նաև Հայաստան, իրենք նաև սեփականատեր են բիզնեսի, քանի որ տարվա վերջում շահույթի մոտ արդեն 15%-ը բաժանվում է աշխատակիցների միջև։ Այդ հրաշալի հանճարեղ մոդելը, որը էլիտ պետության կողմից համալրված է, պարտադրված է, բոլոր ընկերությունները չեն կարող առանց դրա աշխատել։ Այնպես որ ընկերներ, տեսեք ինչ հանճարեղ բաներ եմ մտածում, որ բիզնեսը երբեմն տեսչում զարգացնելու համար։ Մենք շարունակենք մեր չարքաշ աշխատանքը։ Ներս հիմա մենք արդեն Հայաստանում ենք, եկել ենք Հայաստան, Հայաստանում հենց մեր նույն բանանն է, ինչը որ ընդեղ տեսանք, արդեն հասել է այստեղ։ Տեսեք մոտ արդեն գները, հիշեք այս զինը 659 դրամը։ Տեսեք, ուրեմն այնտեղից մշակումից հետո տեղափոխվում է Բեռնատարով դեպի Օվկիանոս, Օվկիանոսից տեղափոխվում է 12000 կիլոմետր դեպի Վրաստան, Փոթի կամ Բաթումի, այնտեղից գալիս է դեպի Հայաստան, վճարվում է մոտավորապես 45% հարկ ամեն մի կիլոգրամ բանանից, ու այդ ամենից հետո բանանը հասնելով Հայաստան ստացվում է ավելի մաչելի հաճախ, քան թե օրինակ հայկական խնձորը։ Ինչու է այդպես ստացվել, հենց այդ դա որ հասկանանք, հենց դրա հիման վրա կարող ենք մենք էլ ուժեղացնել մեր յուղատեսությունը։ Մենք օրինակը պատմեցինք այն մարդկանց համար, որ հետաքրքրվում է, որ Էկվադորից իրենք ինչ քաղաքականություն ունեն, ինչ պետական քաղաքականություն ունեն, ինչ յուղատնտեսություն ունեն, ինչի հաշվին, որ կարողանան 12000 կիլոմետր տեղափոխել եւ ստանալ MPC-ին, ինչպեսին որ խնձոր, ասենք 30 կիլոմետրից տեղափոխվում է, ընդհանրենք Աշտարակից Երևան, ու մոտարպես նույն գներն է ստացվում։ Բանանի գների հետ կապված միջազգային գները միշտ տատանվում են, ամրան ուրիշ չինելնելուց, ամրան ուրիշ չինելնելու։ Ինձ միշտ ամրանով որ մաչելի առը, միշտ անհատա դիմում են, ասում են՝ «Վարամ, ինչու է թանկացել, ինչու է թանկացրել, դու քեսա օլիգարխ եք դառնալու եւ այլն եւ այլն»։ Հա, ցավոք չէ, չենք դառնալու օլիգարխ չաթերտներով կամ առանց չաթերտներ, ոնց կուզեք հասկացեք, ինչու՞, որովհետեւ ձմրանը միջազգային գները ամբողջությամբ բարձրանում։ Մեկ, երկրորդն էլ բանանը ունի շատ մեծ ռիսկայնություն, որը որ ստիպած է միջի ավելի բարձր գինը վաճառել, քանի քնարժեքն է, քանի որ անտա ժամանակ առ ժամանակ թափում է սֆուրերով ապրանքը, մի օր էսկո մենքում ու ապրանք թափում է։ Այսքան է Էկվադորի եւ բանանի մասին, հուսով եմ հետաքրիր էր, եթե հետաքրիր է կարծիքները գրեք, եթե
հետաքրքիր չէր, մի գրեք կարծիքներ, գրանցվեք մեր ալիքին, հավանեք մեր տեսանյութը, որ հետագայում էլի հետաքրքիր նյութեր տեսնեք, ընդ որ մնացեք մեր հետ, դեռ